Շնորհակալություն։ Տիկին Կոստանյան, պիտի ասեմ, որ շատ կարևոր նախագիծ եք բերել եւ շատ լավ ներկայացրեցիք նախագծի ընդունման առայժտությունը, հիմնավորեցիք, բայց շատ ավելի քիչ անդրադարձա կարգավորման մեխանիզմներին։ Ես ունեմ եւ հարց դրա հետ կապված եւ ունեմ առաջարկներ։ Առաջին հարցս վերաբերում է երրորդ հոդվածով սահմանված հասկացությունների սահմանումներին։ Տեսեք, 13-րդ հոդվածում սահմանվում է, թե ինչ է ազգային ֆիլմը, բայց երրորդ հոդվածում ամբողջությամբ սահմանված է ազգային ֆիլմերի ռեեստրը եւ այլն։ Կարծում եմ, որ 13-րդ հոդվածով սահմանված ազգային ֆիլմ հասկացությունը պիտի գա նաեւ երրորդ հոդված սահմանումների մեջ եւ նույն հոդվածի 22 կետում, ինչու տնտեսվարող սուբյեկտների շարքում չեք նախատեսել նաեւ ֆիզիկական անձին, ով եւս կարող է տնտեսվարել այդ ոլորտում, լինելով օրինակ ԱԾ, միայն իրավաբանական անձանց եք դիտարկել որպես տնտեսվարող սուբյեկտներ։ Երրորդ հարցս վերաբերում է 11-րդ հոդվածին, որը ազգային խորհրդի կազմն է սահմանում։ Այստեղ նախատեսված է, որ խորհրդի կազմում ընդգրկվում է նաև մեկ օտարերկրյա փորձագետ, բայց դրան զուգահեռ նախագծին չենք տեսնում կից փոփոխությունը օտարերկրացիների մասին օրենքում, որով պիտի աշխատանքի թույլտվության պարզեցված կարգ լինի։ Գիտեք, որ օտարերկրացիները աշխատանքի թույլտվության հիման վրա միայն կարող են Հայաստանի Հանրապետությունում աշխատել, արդյոք դիտարկել եք նաև այդ պարզեցման մեխանիզմը։ Լավ, կշարունակեմ արձագանքի դեպքում։ Տիկին Տիգրանյան ազգային մարմնի ձևակերպման վերաբերյալ ձեր գործընկերը հանձնաժողովի նիստի ժամանակ նշել էր եւ ես համաձայնություն հայտնեցի, որ պետք է ձևակերպումների մեջ բերենք, բայց քանի որ այդ առաջարկները հանձնաժողովի նիստում որից հետև քվեարկության չդրվեցին, այդ պատճառով որոշեցինք թողնել առաջինից երկրորդ ընթերցում նոր ենթարկել փոփոխության։ Ինչ վերաբերում է տնտեսվարող սուբյեկտներին, որ միայն նշված է իրավաբանական անձանց հնարավորությունը, այստեղ պետք է նշեմ, որ ներդրումների առումով անհատ ձեռներեցները չունենալով կանոնադրական կապիտալ չեն կարող համարտադրություն իրականացնել, ըստ այդմ կարող են համատեղ արտադրության սուբյեկտ հանդիսանալ միայն իրավաբանական անձին։ Ազգային մարմնի ուրեմն խորհրդում օտարերկրյա փորձագետի ներգրավումը օրենքում այստեղ մենք ունենք հստակ սահմանում, որով մեկ վայրկյան ես ասեմ հիմա որ հոդվածով է սահմանվում, հոդված 19-7-րդ կետ ֆիլմարտադրության նպատակով Հայաստանի Հանրապետություն ժամանող անձին իրավունք ունեն ֆիլմի նախագծով հաստատված ժամկետի ընթացքում առանց մուտքի վիզայի գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դուք ասացիք օտարերկրացիների մասին օրենքում ինչի ավելացում արված չի, այստեղ մենք սահմանումը տվել ենք, որպեսզի այսինքն հստակ այն մարդը, որ պետք է այստեղ կա ֆիլմարտադրության նպատակով օտարերկրյա փորձագետի մասին է խոսքը, մեկ օրենքում կարողանա այդ կարգավորումը տեսնի։ Նախորդ անգամ այս հարցի վերաբերյալ եւս բարձրաձայնում եղավ ձեր գործընկերների կողմից, մենք նշեցինք, որ այս հոդվածով հստակ սահմանում ենք ժամկետը, ինչպես նաեւ օտարերկրյա ոչ միայն փորձագետի, այլև այն մարդկանց, ովքեր որ Հայաստանի տարածքում են գտնվելու ֆիլմարտադրության ընթացքում իրենց հետ միջոցառումներում ֆիլմի ցուցադրման նպատակով որոշակի ապրանքների ժամանակավոր ներմուծման եւ արտահանման հայտարարման պարզեցված կարգի սահմանումը։ Սոմա Ղազարյան, արձագանք կներեք, խնդրեմ։ Ժամկետը օտարերկրյա փորձագետի համար սահմանվում է նաև այն նպատակով, որպեսզի նրա կացության կարգավիճակի ժամկետը հստակեցվի, բայց եթե դուք հիշում եք, մենք ձեզ հետ այստեղ օտարերկրացիների մասին օրենքում Ալեն Սիմոնյանի նախագծով առաջարկված փոփոխությունը արեցինք մարզիկների մասով, այսինքն եթե բուն օրենքում այդ փոփոխությունը չի լինում, ինչքան էլ որ մենք ոլորտային օրենքում փոխենք, ելի կարգավորման առումով բաց է, սա առաջարկեք, խնդրեի դիտարկել եւ նաև հարց թե ինչու օտարերկրացի փորձագետ անպայման պիտի լինի այդ խորհրդում, եթե դրա նպատակահարմարությունը հիմնավոր է։ Եվ վերջին հարցս վերաբերում է 28-րդ հոդվածին, ավելի շատ հարց չէ, այլ առաջարկ։
28-րդ հոդվածը կարելի է շատ ավելի པարզ նախադասությամբ ձևակերպել, որ սույն օրենքի խախտումներն առաջացնում են օրենքով սահմանված պատասխանատվություն։ Առանց նշելու, թե որ հոդվածը գնում է քրեական, որ հոդվածը գնում է վարչական։ Դուք պարզեցրեք ընդհանրապես այդ նախադասությունը, բայց նաև մի գերկարգավորեք վարչական իրավախախտումի օրենսգիրքը, օրինակ տեղեկատվություն չտրամադրելը, հա, վիվ օրենսգրքի վարչական իրավախախտումի օրենսգրքի 189-19 պրիմ հոդվածում վերնագրի եւ դիսպոզիցիայի միջև անհամապատասխանություն կա, օրինակ ֆիլմի ցուցադրման մասին տեղեկություն տրամադրելը ավարտում է եւ եկամուտների մասին կարծում եմ պետք է կարող է ինֆո ստանալ, առանձին պատասխանատվության կարիք չկա։ Տեսեք, օտարերկրյա փորձագետի ներգրավման մասով ես արդեն նշեցի, որ դրա անհրաժեշտությունը բխում է ոլորտում օտարերկրյա փորձը Հայաստան բերելու առումով, եւ երկրորդը կինոոլորտի գործիչների կարծիքով օտարերկրյա փորձագետի ներգրավումը նաեւ հավելյալ անաչառ մթնոլորտ է ստեղծելու ոչ միայն թափանցիկության, այլ նաեւ օբյեկտիվ վերաբերմունքի տեսանկյունից բոլոր այն հայտատուների նկատմամբ, ովքեր որ հայտ են ներկայացնելու իրենց նախագծերը պետական աջակցության համար ներկայացնելու։ Ինչ վերաբերում է հոդված 28-ում տրված ձևակերպմանը, այստեղ մանրամասն ենք նշել, որպեսզի պարզ լինի, թե որ ուրեմն օրենսգրքերում անհրաժեշտ փոփոխություններ են նախատեսվելու, քննարկմանը առարկա է, չեմ վիճարկում ձեր բարձրացրած առաջարկը, կարող ենք իր ձևակերպման մասով խոսել եւ հասկանալ հնարավոր տարբերակը ավելի օպտիմալ։